Տեղը եկեք, որ վարչապետը հրաժարական տվեց քիչ առաջ։ Այո, հենց նոր լսեցի, որ նախկի վարչապետը հրաժարական տվեց եւ նոր վարչապետ։ Մենք կոնդի բնակիչներն ենք։ Հուսանք, որ այսուհետ մեր նոր կառավարությունը, այսինքն նոր վարչապետ Կարեն Կարապետյանը, կհոգա մեր իսկան տարիների սպասված հարցը։ Նախորդ վարչապետը, այլևս նախկին վարչապետը ինչքանով չէր հոգում կամ եղել է որ ինչ-որ խոստումներ է տվել, բայց չի իրականացրել։ Բնակարանների խնդիր է, չէ՞, ձերը կարծեմ տների հետ կապված։ 10 տարի արդեն քանդված է։ Մենք ինքը որպես ղեկավար չի ծառայել այսքան տարիների ընթացքում։ Ոնե մի անգամ պիտի ինքը ոնց ասեմ, թիղթ ունենալ ընդունելություն հանանել, որ այսքան գալիս են դեռ գնում։ Այս երկրի մեջ ժողովուրդը խաբեությամբ մեզ տներից դուրս են հանել, տները քանդել են իր սենյակները։ Ով էր իրանց այդ իրավունքները տվել, չգիտեք, որտե՞ղ ծանոթ եղավ, քցել են փողոցներ ու հարցին դուրս չեն տալիս։